Kichan. Давай, Аптик, давай! Вика, Вик! Обик, Альманти, Обик! Альманти, Гуттас! Даппас, Оп! Ол, вене сди, вол, конич, хапе! Ale, Bravo, Ale, Bravo, Ale,
Ne yapayım? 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 Ne yapayım?
Aper ele dimatis herro ari. 15 hamar. Արի, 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 դու էլ արի։ Մնա հետևից, ալեն։ Ալեն, հետևից իրա։ Ուշադիր։ Արտուր, գնաց, Արտուր։ Հա, Արտուր, գնաց, ալեն։ Ալի։ Արանալներ արա։ Բայ, բայ։ Ալեն, խաղա, ալեն։ Մնա, գադի, չես գոլ։ Ալեն, հետ։ Արտուր, հետ մի քիչ։ Ռատար ունես։ Давай, դիկերով։ Արու տարի հետ այդու ճամալի է Արուցան։ Ալեն, արի, ալեն։ Բայց մի փոքր է։ Դագի, գումես։ Դապաս, հապ, արի ստեղը, հա, արի։ Բաչե գնալով։ Ռոցովի նայելով։ Բաչե գլխով է համայն ուղեր։ Բայց գուննա։ Դե, մնա։ Այս ապերատորները հա գալիսին առաջ դուք իրանցից առաջ։ Հետ կային է քլը, մենք հետ կային։ Ալեն։ Ստերին առաջ չկակե։ Ալեն։ Ու մնա։ Գալեն, դե գնա մերնա, ալեն, գնա մերնա։ Մտի կենտրոն, ալեն հիմա։ Արտուր հերուն այելով, դագի գնաց։ Մոտի գդագի։ Արտուր, բալի արա, բաչե, մերնա։ Արտուր, արի պահի գն։ Ռաֆ գնա, ռաֆ։ Արի, ալեն։ Հետ դագի, հետ։ Հա, արա, գոն, ալեն, պաս։ Չէ, նա, չէ։ Գնա, ալեն։ Ապրես։ Գնա, ալեն, գնա։ Դե գնա, գնա, ալեն։ Այո, գագի։ Դե։ Գնա, նա, դե, դե մնա։ Դե տա, բա, պասը։ Արտուր։ Ոգևորում եմ, չեմ ուշում։ Ես ոգևորում եմ, չեմ ուշում։ Ասում եմ վրատար գերազանց, տեսար ինչ էի վարեց։ Արի Արտուր, Արու տեկածը խփում ես, հետ տեկածը մեկ խփում ես, չես պահում։ Արտուր, արի ստեղ։ Գնում եք գնա, լավոտան։ Արի, արի ստեղ։ Լավոտան է։ Առաջ Արտուր։ 8 համար գնա առաջ։ Գնա։ Դա պասապոր։ Արի, այն, այն։ Մենա, մենա, ալեն, մենա, ալեն, արի, ալեն, դե ումես, ալեն, մենա,
Arrac, arrac, arrac! Hadi, inogi! Binna, arrac, arrac, binna! Amma,
ակստե մենք կան կտե։ Արմեն դեղան ոնում։ Բրեն, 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 բրեն։ Գնա առաջ, քնել ես։ Գնա կենտրոն, Դավիթ։ Նիչելի է։ Բանգարոք ճունես մի է աչու։ Ամեն։ Գիրքը մտի կան, բացվի։ Դավիթ կենտրոն։ 15 համար։ Գնա առաջ։ Գնա մարա առաջ։ Բայտոնդի, բայտոնդի։ Давай, երկար առաջն է։ Ասենցու, դարարա, դարարա։ Ասենցու, տալենա, տա։ Իջի, տա։ Давай, խաղացող ենք փաուլ։ 18 վրատարին էս խանգարումը դե, թո ազա։ Բռնում ենք վերևիցա։ Փոմբ։ Դավիթ, դեպ վայ գնդակ։ Ոչինչ, եկանք առաջ։ Մոտիկ խաղա, մոտիկ։ Դավիթ, իջին դե։ Իջին։ Իջին։ Իջին եկա։ Առաջ, առաջ։ Բարի, Դավի, Բարի, Դավի։ Բրավո։ Դիվոտը ապրես։ Լավա, ապրես։ Իսկ Դավի։ Աստու ջան, Դավի, ապ։ Ամեն հեն իջի առաջ, իջի, իջի չեպե։ Անկե մտաբը, ժամը մտաբը, մտաբը։ Սրան դե խաղացո։ Լավա, լավա, պայ։ Ռուբեն մոտի, Ռուբեն մոտի։ Ալե քետը։ Բրեն Ռուբեն դուրս։ Դուրս է եկել։ Այդ է, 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 այդ
Arač! Mena, rubi! Ora ušadi. Patkat! Barumara, barumara, dani, dani, dani. Asmen barumara, mitur. Dani, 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 dani tu. Asmen barumara, ne iznai. Barumara, mnai na ti borta duzda. Mena, mena, mena. Ore, ore, tasti, ore. Ali, rubio tega. Ricci, Arthur, Ricci. Tu! Asetu! Tu! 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 David, gite ceste, nu David. Ați mă peina, la... Tu gana ina! Peina! Vratarele pasă în bazne! Ale, Hanna!
Hey, Artur, alle Artur! Gott, Gott, Verratio, Abriss! Aber Ratar Jan, nie Brasi! Artur, Haga, Artur, Haga! Alle Nate, Aren! Artur, du schaffst doch bitte, Artur, ja, dann geht da rein! Alle Jan, das ist ein Sano! Գնդապ պայ։ Ես էտ ունեմ։ Բրադարը։ Արի Արտուր։ Նորի։ Ես գրածի։ Հագիս, հագիս։ Գագիկ ջան, լա արիստե, գագիկ, լա մտելի դա։ Գագիկ։ Գագիկ, ուրդե, ուրդա պասապայ։ Ժողել են, չէ։ Գագաստարը։ Արիստե, Արտուր, գնա, գնա։ Նոր, ընտար։ Արի, արի, արի։ Աշկատիլ, արի։ Գայ բաշկիվերին։ Արտուր մնա։ Լավա, լավա, էլելա։ Հլա արիստե ուզի, արիստե կայնի։ Սպասի չվրազես։ Գագի։ Չտաս բաս։ Գագի։ Հագա, հագա, հագա։ Տարել ես, էլ տարել ես։ Հե, գագի։ Գագ, գագ, գագ։ Հրատաս, ավկանի։ Արա, կիրո հայս։ Իսկեն կլաշատքեն, չի ես չեմ ասկեն։ Նավեքը, նավեքը։ Այդ իսկեն կլաշատքեն, չի։ Այդ իկտի կլաշատքեն է։ Ալեն, Ալեն, Արիստե, Ալեն, Ալեն, Դավո, Դավո, Արաջ, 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 Դշիկ, Ալեն, Ալեն, Արաջ, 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 Ավանի շանամնացել։ Հա, հետը մտա գալեկը։ Իսկապի։ Բագի քնարի կենտրոն։ Արա, բագի քեիջ ստանում։ Բագի։ Բայց ի՞նչ ես անում։ Արա, վերջի դու։ Արա, հա։ Բագի ջան, վերջա, ուշադի, բագի ջան։ Հետի չի բագի։ Արա, չեն։ Բրատար հանգիստ, հերո բրնի արի առաջ, հերո բրնի արի առաջ։ Գագի, առաջ, ալեն առաջ։ Այդտեղ անունը Գագիկ չի։ Արա Գագիկ ջան, կենտրոն։ Ոտով առաջ։ Կենտրոն մտի Գագիկ։ Տարելը։ Արտուր, իջի, Արտուր։ Գրի ես դիվա։ Գագիկ ջան։ Գնալե։ Գնե։ Գնե։ Գագի քուշադիր վերջնա Գագի Ալեն ջան աշխատի Երեխեք հետ կան գելի Շղեկ, շղեկ, աղբերներ, մերնեմ սղեկ, եսկով, հետ։ Հավա, լավա, տգեք, ուշադիս, լեզ է մտնայի, լեզ է մտնայի։ Ամեր, պետանի։ Ուշադիս, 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 Ջեք, ապրիոսները, ջոլայք,